Գավառի Հենրիկ Թալալյանի անվան երաժշտական դպրոցում վարպետության դասը վարում է կամերային երաժշտության մասնագետ, դաշնակահար, մանկավարժ Շահան Արծրունին։ Ամերիկահայ արվեստագետն աշխատում է դպրոցի բոլոր բաժինների աշակերտների հետ, նրանց փոխանցելով երաժշտական նոր մտածողություն եւ կատարողականության նոր մոտեցումներ։ Ես նկատեցի, որ դակավին հոս երաժշտական մտածելակերպը 30-40 տարի առաջվա սովետական մտածելակերպն է։ Ադիկա չնշանակեր, որ սովետական մտածելակերպը վատ է, ոչ, սակայն կարևոր է ունենալ նոր տեսանկյունները դիտված, այսպես նվագումը, որպեսզի երաժշտության գաղափարը ավելի ընդլայնվի դղուն գլխուն մեջ, որպեսզի անվերջին կարենա ընդրություն մոնել, թե որը գնախնդրե։ Արևելյանը այստեղի ոճով սորվեցված է, թե ոչ արևմուտքի մոտեցումի երաժշտությանը։ Դաշնակահարը գործնական դասերից բացի հարստացնում է աշակերտների տեսական գիտելիքները, ներկայացնելով երաժշտության պատմության մասին հետաքրքիր ու արժեքավոր տեղեկություններ, խորհուրդ է տալիս բեմական ճիշտ կեցվածքի վերաբերյալ։ Սովորում եմ դաշնամուրային բաժնում արդեն 5 տարի։ Ես վարպետաց դասերից հասկացա շատ լիքը բան, օրինակ ոնց պետք է նվագել եւ հասկանալ արագությունը երաժշտության։ Մեր երեխաները մեծ ողջավորություն ապրեցին վարպետության դասերից, մանկավարժական կոլեկտիվը նույնպես, քանի որ այսպիսի հանդիպումները խիստ անհրաժեշտ են եւ մանկավարժական կոլեկտիվի համար սա փորձի փոխանակում էր։ Տարբերվող դասապրոցեսը տարբերվող մեթոդներով էր։ Շահան Արծրունին Հայաստանի երաժշտական դպրոցներում վարպետաց դասեր անցկացնում է 2017 թվականից Հայ օգնության ֆոնդի աջակցությամբ, արդեն 6 անգամ այցելել է Հայաստան դասավանդելու եւ ելույթներ ունենալու։ Շատ քաղաքներ կան, բնականաբար Հայաստանի մեջ, ուր չեմ գտնված եւ նպատակ ունիմ այդ քաղաքներն այցելելու եւ իմ պաշարս, իմ գաղափարներս անոնց փոխանցելու։ Գավառի երաժշտական դպրոցում բանախոսությանը զուգահեռ կայանում է նաև դաշնակահարի համերգը, ծրագրում հայ կին կոմպոզիտորների, նաև Արամ Խաչատրյանի, Առնո Բաբաջանյանի եւ Ֆրեդերիկ Շոպենի ստեղծագործություններն են։ Անահիտ Կարիյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։